Տեսեք, այս երբ որ դրեցիք շրջանառության մեջ այս նախագիծը, ինձ հավատացեք, հանդիպող յուրաքանչյուր երրորդ մարդուց մեկը խնդրել է, պահանջել է, որ ազգային ժողովում բարձրացնեմ մի հարց. Ում մտքով է անցել, որ տոնը կարելի է խլել մարդուց։ Վերջին հաշվով դուք նշեցիք, որ այս ամենի չարվում է, որ մեր ժողովուրդը աշխատի։ Ճիշտ է, բայց դուք նկատել եք, որ մեր ժողովուրդը չափից ավելի է աշխատում, իհարկե չեմ ասում համապատասխան վճարը կամ եկամուտը ստացվում է, բայց մեր ժողովուրդը աշխատում է կիրակի օրերին շինհրապարակներում, մեր ժողովուրդը աշխատում է տոնական օրերին խանութներում, հանրախանութներում, մոլերում, մեր ժողովուրդը հանգիստ որպես այդպիսին չունի։ Այս եթե համեմատենք եվրոպական երկրների հետ, այնտեղ տարին երկու անգամ, ավարտում եմ, տարին երկու անգամ արձակուրդ են գնում, զբաղվում են իրենց հանգստով, առողջությամբ, մեր մոտ այս 31-ից 7-ը առիթ էր գոնե մի մասին ընտանիքով ավակվելու, հանգստանալու, իրար տեսնելու, տոնը նշելու և վերջին հաշվով, ճիշտ է արդյոք այն պնդումը, որ այս ամենի հիմնական նպատակը հունվարի 7-ը աշխատանքային օր հրճակելու մոտիվ գտնելն էր, թե ինչ պետք է անեք, որ հունվարի 7-ն էլ խլեք, որովհետև մնացած բոլոր 4 տաղավար տոներին հաջորդած մեռելոցները խլեցիք, մնացել էր հունվարի 7-ը, դա էլ խլեցիք։ Շնորհակալություն հարցի համար, հարցի պատասխանը կարճա, իմ մտքով անցել և իմ գործընկերների, բայց պարզման նաև ձեր գործընկերների մտքով դա վաղուց անցել, Արամ Վարդևանյանը նշեց, որ այդ նախագիծը դեռևս Կարեն Կարապետյանի կառավարությունն է փորձել անցկացնել, ինչ-որ պատճառներով չի ստացվել, կարևոր չի, կարևոր որ ձեր մտքով էլ է անցել, պարոն Վարդևանյան, այսինքն այնպես չի, որ այստեղ մենք միակն ենք, հակառակը նաև ձեր գործընկերներն են կարծում, որ սա ճիշտ նախագիծ է, այդ առումով նաև կարող եմ ասել, որ էլի կրկնեմ, որ բիզնես հանրությունը ընդհանուր առմամբ լայն կոնսենսուս ունի, այսինքն բոլորը կողմ են այս նախագծին, ես կարող եմ նաև բերել նաև ասոցիացիաների կարծիքները և այլն։ Ես այդ ամբողջությամբ համաձայն եմ, որ Հայաստանի Հանրապետությունում աշխատողների իրավունքները և պարտականությունները պետք է ավելի լավ պաշտպանվեն։ Այստեղ ես միանշանակ ձեր այդ համաձայն եմ, որովհետև ինքս էլ գործարար լինելով գիտեմ, թե ինչպես են նախկին գործարար լինելով, գիտեմ, թե ինչպես են բազմաթիվ ընկերություններում վերաբերվում աշխատողների պարտականությունները և այստեղ մենք ունենք մեծ անելիք, շնորհակալություն։ Արձագանք։ Տեսեք, ամեն քայլ, ամեն նախաձեռնություն պետք է նպատակ ունենա, դուք այդպես էլ չհիմնավորեցիք ոչ թվով, ոչ մտքով, միայն չինական ասացվածքներով, մենք այդ ասացվածքները չինացիներից շուտ ենք իմացել, բայց կարևորը սա է, ամսի 31-1 մարդուն տոնը խլում եք, որովհետև ամսի 2-ին աշխատանքի շտապող մարդը հաստատ ամսի 1-ին ոչ ընկերոջը, ոչ հարազատի, ոչ մյուսի տոնը չի շնորհավորելու, այսինքն դուք մարդուն, հայ մարդուն խլում եք այդ եզակի օրերից միմյանց հետ շփվելու, հայկական, ավանդական ինչ-որ բան պահելու, մնացածը դնենք մի կողմ, բիզնես, հյուրանոց և այլն, դա դուք հաշվի առել եք, որ մարդուց խլում եք այդ տոնը, իրար հետ հանգիստ շփվելու, ազատ տոնը, սիրված տոնը խլելու, նշելու իրավունքից, և ամենակարևորը, այս իրավիճակում, եվ որ ունենք 4000-ից ավելի զոհ, մենք այդ մարդկանց ինչու չենք հատուկ գոնե, մենք ոչինչ չարեցինք, այլ ընդհակառակը մեռելոցները վերցնում ենք, դուք չեք մտածել, որ ամսի 7-ը պետք է պարտադիր ոչ աշխատանքային օր լինի, լավ 3-4-ը չգիտեմ ինչ է տալու հայ ժողովրդին, որ աշխատի, բայց
31-ը, 1-ը, 2-ը պարտադիր պետք է ոչ աշխատանքային լինեն եւ 5-ը, 6-ը եւ 7-ը։ 3-ին, 4-ին ուզում եք աշխատեք, աշխատեք։ Չգիտեմ, դա ինձ թվում է դուք չեք մտածել, չեք հաշվել, որևէ մեկին չեք հարցրել, չեք մտել դպրոց, չեք մտել հիմնարկներ, ասես սենց բան ենք ուզում անենք։ Ինչ կարծիք եք, ոչ մեկին չեք հարցրել։ Համեցեք, պարոն Քերոբյան։ Բայց ոնց էլ հարց չկա։ Դե հարց չկա, ուրեմն պատասխան։ Հիմնավորումների վերաբերյալ։ Մի խոսեք տեղից, պարոն Ազարյան։ Պարոն Քերոբյան, ասեք, ես ազգակործան ծրագիրը ինչի եք ուզում իրականացնել։ Էդ էր հարցը։ Շատ լավ։ Նախ ուզում եմ ասել, որ երբ որ դուք խոսում եք ավանդույթների մասին, ապա ես չեմ կարող հիշել, թե այդ ավանդույթները ինչ արմատներ ունեն, երևի 2000-ականներից նոր սկսվելը, այսպիսի երկար ամանորյա տոներ նշելը, և որևէ, ասենք, ավանդական տոնի հետ այս ամանորյա երկար հանգիստները կապ չունեն, կապ ունի միայն 6-ը, որը Սուրբ Ծննդյան տոնն է, և 31-ն ու 1-ն էլ սովետական տարիներին ներդրված ամանորյա տոնակատարություններն են ու վերջ։ Դրանից հետո, ասենք, մենք մի 15-20 տարի առաջ մցրել ենք, և հիմա, էլ եմ ասում, նաև ձեր գործը… Պարոն Ազարյան, մի խոսեք։ Էլ եմ կրկնում, մենք լայն քննարկումներ ենք ունեցել բազմաթիվ միությունների, ասոցիացիաների, ակումբների հետ, և այս ծրագիրը բոլորի դուր գալիս է։ Շնորհակալություն։